որ մի օր կհայտնվեք մեկուսարանում կաթողիկոսին չդավաճանելու համար, տիրադավներին չմիանալու համար, կպատկերացնեիք, որ մի օր կհայտնվեք։ Դե, իհարկե, բոլոր սցենարներն էլ հաշվառված եղել են, բայց անակնկալներ կային ամեն դեպքում։ Ինչ փոխեց ԱԱԾ մեկուսանը ձեր կյանքում, այս ժամանակահատվածը, կալանքը։ Իրականության մեջ, երեխեք, ուզում եմ առաջին հերթին ես շնորհակալություն հայտնեմ ձեզ, լրատվամիջոցներին, իմ փաստաբաններին, հոգևոր եղբայրներիս, ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ, մեր հասարակական, քաղաքական, հանրային գործիչներին, բոլորին, ովքեր որ այս ընթացքում աջակցել են եկեղեցուն, մեր եկեղեցականներին եւ չեն կորցրել հավատքը այն մարդկանց նկատմամբ, ովքեր ապօրինաբար հայտնվել են կալանավայրերում։ Ընդհանրապես ես հիշում եմ, որ կալանավայրերը ասում էին ուղղիչ աշխատանքային գաղութներ, ուրախ եմ ասելու, որ ես անուղղելի եմ մնացել, չեմ ուղղվել այդ առումով, իմ հայացքների, իմ դիրքորոշումների մեջ ոչինչ չի փոխվել։ Ինչով էիք զբաղվում, մեկուսանը բոլորի համար փակ է, սրբազան, ինչով էիք զբաղվում։ Հատկապես որ Կալանքի ժամանակահատվածում։ Կարդում էինք, մտածում էինք, խոսում էինք։ Ինչ էիք Արշակ մտածում, Սրբազան, դատարանը ձեր խափանման միջոցը փոխվեց, մինչ այս փոխելը, այսպես տարածում են հա փաստաբանները, որ սա քաղաքական ավելի շատ հետապնդում է։ Ինչով է պայմանավորված, արդյոք կապում եք սա նախընտրական այս իրավիճակի հետ, որ փոխվեց խափանման միջոցը ձեր։ Դժվարանում եմ ասել, սուտ կասեմ, եթե ինչ որ որոշակի պնդում կատարեմ, չգիտեմ ինչով է պայմանավորված, հեղինակներին պետք է հարցնել, թե ինչով է պայմանավորված, ես միայն գիտեմ, որ այն ինչ որ բոլորդ գիտեք, որ այն ամենը ինչ որ վերագրվել է ինձ, վերագրվում է, բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ ընդամենը փորձ է ահաբեկելու, փորձ է վախ ներշնչելու, որը իհարկե որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Ուրախ եք, որ մեկուսարանում չեք այլևս։ Ես մեկուսարանում էլ ուրախ էի։ Փաստորեն Բագրատ Սրբազանը մնաց միայնակ, Արշակ Սրբազան։ Այո, ամենամեծ ափսոսանքը նաև այս պահին այդ է ինձ համար, որ Բագրատ Սրբազանը խցում առանձին մնաց եւ ուզում եմ, որ ամենքս էլ աղոթենք Բագրատ Սրբազանի հոգու ամրության, պնդության համար, որը իհարկե այս ընթացքում չի պակասել, ես կարող եմ ասել, եւ Աստված տա, մի օր մենք բոլորս մեր համառ ցանկությունների արդյունքը կտեսնենք։ Մի բան գիտեմ, ասեմ, ավարտենք, վերջը լավ է լինելու, եթե լավ չէ, ուրեմն վերջը չէ։ Սրբազան, կաթողիկոսին էլ այս ընթացքում մեղադրանք առաջադրվեց եւ 7 հոգեւորականի, հավանաբար տեղյակ եք, դատանի որոշումը այսպես չկատարելու հոդվածով։ Դուք ինչպես եք սա գնահատում ու մինչեւ ուր կհասնեն։ Եկեք մանրամասների մեջ, եկեք մանրամասների մեջ միջամուխ չլինեմ, բայց այո, ես կարող եմ ասել, որ դա հերթական հակաեկեղեցական արշավի դրսևորումն է, դատապարտալի արշավի դրսևորումն է, որը համոզված եմ որևէ արդյունք չի ունենալու։ Իրենց համար ցանկալի։ Սրբազան, բանտով, մեղադրանքներով, օրինակ, չգիտեմ, գործերով, քրեական, հոգևորականներին, այդ մեթոդը հոգևորականներին ճնշելու առումով աշխատում է, ուզում եմ դրա մասին Ես մի բան կարող եմ ասել, դա նրանց ճնշելու համար ես մի բան կարող եմ ասել, որ Գրիգոր Լուսավորիչը, իհարկե որևէ մեկս հավակնություն չունենք համեմատվելու Լուսավորչի հետ, մինչև քրիստոնեության պետական կրոն հռչակումը 13 կամ 14 տարի Խոր Վիրապում գտնվեց։ Ու դա որքան էլ անսպասելի, ամենայն դեպս օրինաչափ երևույթ է, յուրաքանչյուր անձ պետք է պատրաստ լինի իր համոզումների, իր կարծիքի համար վճարել, անգամ եթե դա արժենալու է ազատազրկում։ Այդպես ստացվում է, այդպես լինում է։ Սրբազան, ինչպես գիտեք, արդեն 10 եպիսկոպոսներից, ովքեր միացել էին այսպես այդ բարենորոգման ծրագրին, Հովնան եպիսկոպոսը հետ է կանգնել, անգամ մասնակցել է Ավստրիայում այդ եպիսկոպոսաց ժողովին։ Տեղեկություններ կան, որ քանի որ այսպես Փաշինյանը ընտրական պրոցեսով պայմանավորված այսպես պաուզա են վերցրել այս հակաեկեղեցական արշավում, մյուս այսպես այդ հոգևորականներն էլ են լավ վիճակում չեն, կարծես փոշմանել են, ուզում են նորից հետ դառնան, ինչպես է գնահատում սա։ Օրինակ, եթե փոշմանեն որպես նաև հոգևորական, իրենք կարող են նորից վերադառնալ, ինչպես կաթողիկոսն է անընդհատ ասել, հետդարձի ճանապարհ, հետ դարձարեք եւ մի մտեք այս ճանապարհի մեջ։ Դա հնարավոր համարում եք։ Ну, ես դա կհամարեմ միակ խելամիտ լուծումը այս իրավիճակում, բայց երբ որ այդպիսի առաջարկություն լինի, ես կարծում եմ այդ ժամանակ պետք է խոսենք այդ մասին։ Սրբազան հայր, Արման Սարոյանը ինչու է ձեզ այդքան ատում։ Ձեր վերաբերյալ ամենակեղտոտ հայտարարությունները, այսպես ասած, միայն նա է անում։ Ձեր հարաբերությունները ինչպիսին են եղել կաթողիկոսի հետ։ Եվ նա ձեզ վերագրվող հայտարարություններ է արել հարցազրույցներում, լրացնեմ, հա, մասնավորապես ասել է, որ այն 18 թվականի նոր հայրապետ, նոր Հայաստան շարժումը որ կար, դուք մասնակցություն եք ունեցել դրա հետ, իրեն ասել եք, արեք ինչ որ գործողություններ անենք, կաթողիկոսը փոխվի։ Բացի այդ նաև ասում է, որ Ինձ թվում է, արդեն գիտեմ ինչ եք ասելու։ Եվ այն տեսանյութը հայտնի, որ վերագրում է ձեզ, նա ասում է, որ կաթողիկոսն է տարածել դա։ Գիտեք ինչ, ինձ թվում է յուրաքանչյուր անձի թույլ տված արտահայտությունները բնորոշում են իրեն եւ ես լրացուցիչ ջանք չեմ գործադրի ինչ որ մեկին բնորոշելու համար։ Հիմա դուք լսել եք ինչ է ասվել, ինչ է արվել, մարդու վարքագիծը, հանրային վարքագիծը տեսանելի է, դուք ինքներդ հետևություն արեք, ես զերծ կմնամ որևէ գնահատական տալուց, առավել եւս երբ մեր մշակույթում ննջեցյալների մասին ոչինչ խոսելու անհրաժեշտություն չկա։ Բայց նա ննջեցյալ չէ։ Դե ննջեցյալները տարբեր են լինում։ Սրբազան, մի հարց էլ տամ։ Տեսեք, Մայրաթոռի դեմ Փաշինյանի այս գործողությունները, որ սկսվեցին, գործընթացը, հա, որը Փաշինյանը կոչում է բարենորոգում, ներողություն։ Եկեք քայլենք, երեխեք, այնքո։ Ես էս քայլենք հարց տամ։ Տեսեք, երբ Նիկոլ Փաշինյանի Մայրաթոռի դեմ Փաշինյանի ծրագիրը սկսվեց, մարդիկ այդպիսի կանխատեսումներ ունեն, որ այս այսպես են ասում, որ եկեղեցու դեմ, հա, այս պայքարի, պատերազմի արդյունքը կլինի այն, որ Փաշինյանը կհաղթի, կաթողիկոսը կհեռանա եւ սա էլ կավարտվի այսպես Նիկոլ Փաշինյանի հաղթանակով, նկատի ունեն, որ կաթողիկոսը կհեռանա կամ չգիտեմ, գուցե կձերբակալեն եւ այլն։ Ձեր կանխատեսումներով կամ ձեր կարծիքով ինչով կավարտվի այս առճակատումը։ Դուք բացառում, դուք հնարավոր համարում եք, որ կաթողիկոսը կնահանջի եւ որպես հարցի հավելում էլի կհեռանա ի վերջո վեհարանից։ Ի վերջո միջազգային փորձաքննությունները հաստատեցին, որ դա որևէ կապ չունի, բայց փաստացի ստեցան իրավաբանների համար դա նշանակություն չունի։ Ինչ ելք է կանխատեսում։ Սրբազան, իմ հարցին կպատասխանեք, ինչով կավարտվի ի վերջո դա ձեր կանխատեսման։ Տեսեք, ես զերծ կմնայի հաղթանակ պարտություն եզրույթների օգտագործման այս դեպքում։ Այն ինչ որ կատարվում է, սա ուղղակի խայտառակություն է։ Եվ սա չի հարվածում միայն եկեղեցու հիմքերին, հարվածում է պետության հիմքերին, ազգի հիմքերին։ Գիտեք, ազգ, պետություն հասկացությունները որոշակի պարունակություն, բովանդակություն ունեցող հասկացություններ են։ Եվ եթե դրանցից դուրս բերենք կրոնական համոզումը, որոշակի էլեմենտներ, տակը ոչինչ չի մնալու։ Հիմա եթե մենք պիտի համարենք հաղթանակ, որ ժողովրդի կրոնական համոզումի, կրոնական ինստիտուտի ամենամեծ ինստիտուտի նկատմամբ ինչ որ ոտնձգություն է կատարում եւ դա որոշակի հաջողություն է ունենում, դա հաղթանակ է, ես կարծում եմ դա խորապես պիռոսյան հաղթանակ է։ Ոչ մի հաղթանակ չի կարող այդպես կերտվել։ Իսկ ինչ վերաբերում է հաստատակամությանը մեր եկեղեցականներին, ամենայն հայոց կաթողիկոսին, ես ասել եմ վերջին մամուլի ասուլիսի ժամանակ, որ այն ինչ որ ես տեսել եմ, այն ինչին որ ես համոզված եմ, հնարավոր չէ, որ հետ քայլ կատարվի եւ նահանջ կատարվի թե կաթողիկոսի կողմից եւ թե այն իմ հոգեւոր եղբայրների կողմից, ովքեր իրենց համոզումները հրապարակայնորեն արտահայտել են։ Բայց մտավախություն չունեք, որ ընտրություններին, եթե իշխանությունը նորից վերընտրվի, իրենց դիրքերը կամրապնդվեն եւ ավելի այսպես հուժկու այս գործընթացները կիրականացնեն։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում կանխատեսել, հատկապես երևույթներ կա, որոնք հիշեցնում են այդ հիմա գարնանամուտ է, չէ՞, գարնանամուտին այս ձմեռային ցրտից արթնացած ճանճի շարժումները, որոնք որևէ տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Հիմա երբեմն իշխանությունների գործելաոճը ինձ դա է հիշեցնում։ վարքագիծը որևէ տրամաբանության չի դիմանում։ Համենայն դեպս ես դժվարանում եմ գնահատել դա։ Ինչ է արվում, ինչի համար է արվում, ինչի վրա է վիճակը նետվում, դժվարանում եմ ասել։ Եվ Պոլսո հայոց պատրիարքը առաջարկել է կաթողիկոսին սինոդական կառույց ստեղծել, դրան ինչպես եք դուք մոտենում, արդյոք ընդունելի է ձեզ համար, որ կաթողիկոսին զուգահեռ նաև այդ խորհուրդը լինի։ Որ լինեն նաև Փաշինյանին միացած հոգևորականները այդ կազմում։ Տեսեք, յուրաքանչյուրը մեր եկեղեցականներից կարծիք, դիրքորոշում է արտահայտում, Պոլսո պատրիարքն էր, Պոլսի պատրիարքն է, ինքն էլ ազատ է եղել իր դիրքորոշումը արտահայտել, այլ հարց է, որքանով դա ընկալելի է, ընդունելի է, թե ընդունելի չէ։ Այս։